Դասգային ժողովի խնդիրը չի էս, որ այդ հարցը, որ ասում եք, խոսում եք դուք ժողովի Աբրահամյանն է ուղարկել։ Գիտեք, ստե ամեն մեկը, դա կառավարության որոշում է, ազգային ժողով ինքը չի մտել։ Սա պետք է վրաս նախագիծ արվի, բերեն շուտ, մտցնենք ազգային ժողով, ասենք այդ խմբակցությունով անցնի, դնենք արտահերտնի ստանենք, դեմ քվյարկենք եւ վերջանա։ Թե չէ մյուսը մյուսի վրա գցելը, ասենք, դա մի քիչ չի կարելի։ Նախագիծ բերեն, որ նախագիծ, որ այդ օրենքը չընդունվի։ Օրենքի դեմ նախագիծ։ Դուք պատրաստ եք կողմ քվեարկել։ Բոլորն են պատրաստ են։ Բայց ժամանակ ինչի՞ կողմ քվեարկել։ Այն ժամանակ դա ազգային ժողով չի մտա, դες կողմ։ Մտել է, մտել է եւ քվեարկվել է։ Չի քվեարկի ազգային ժողով չի մտա, ազգային ժողով չի անցել։ Օրենքը, օրենքը հաստատական ժողովի չի դիմում։ Կառավարության որոշումը ո՞վ է։ Եղե ես հեսա սախքը ճշտեմ, բայց ինձ թվում է ազգային ժողով ինքը չի մտել, որովհետև ես հարցրեցի։ Ես հարցրեցի, ասեցին, որ ազգային ժողով չի մտել։ Ինձ դա միゃ ձևը։ Չեմ կարծում։ Օրենքը ո՞նց կարող է ազգային ժողով։ Կառավարության որոշումով էլ կարա լինի, ո ամեն կառավարության որոշում չի մտնում ազգային ժողով։ Բայց օրենքը որոշում չի։ Դե, օրենքը, եթե կճշտենք, նոր կոնկրետ կպատասխանենք։